նշեցիք հայտարարվել է ընտրություն, իրականության մեջ նման ընտրություն ընտրության օր չկա։ Եվ ասեմ ավելին, վարչապետ Նիկոլ Փաշինյանը չի կարող ընտրության օր որոշել։ Վարչապետը կարող է միայն որոշել իր հրաժարականի հարցը։ Որովհետև հարցը եւ որը, որովհետև իր հրաժարականից հետո կան գործընթացներ, որոնք իրավաբանորեն իր դիրույթում չեն։ Հրաժարականից հետո ազգային ժողովում պետք է խմբակցությունները ներկայացնեն, կարող են ներկայացնել նոր վարչապետի թեկնածու մեկ շաբաթի ընթացքում, եթե չեն ներկայացնում հաջորդ անգամ, հնա էլի կրկին մեկ շաբաթ, հնարավորություն է տրվում արդեն 1/3 պատգամավորներին, առնվազն 1/3 պատգամավորներին ներկայացնել նոր վարչապետի թեկնածու, եւ այդքանից հետո, եթե դա էլ տեղի չունենում, ապա հանրապետության նախագահն է նշանակում արտահերտ ընտրության օրը։ Այսինքն այստեղ վարչապետից որևէ բան դե յուրե իրավաբանորեն կախված չի։ Բայց տեսականորեն, եթե եթեն շատ կարևոր բառ է, եթե այդպիսի ընտրություն հայտարարվի, մենք ընտրություններին մասնակցելը համարում ենք միջոց, եւ այո, նախնական ծրագրերում, եթե կարողանանք, կրկին եթե բառնեմ շեշտադրում, կարողանանք համախմբում իրականացնել, որովհետեւ կար ժամանակ է մենք ինքներս էլ նոր ենք այս դաշտում քայլեր ձեռնարկում, ապա հնարավոր է նաեւ որ մասնակցենք։ Կան ուրիշ հարցեր։ Եթե լրագրողներ, խնդրեմ։ Մեր արժեքները կրող ուժերի հետ մենք պատրաստ ենք համագործակցել, պատրաստ չենք համագործակցել ներկայ իշխանության այն անձացեց, ովքեր մեզ դերակատարում ունեն որոշումների կայացման մեջ, որովհետև ցանկացած քաղաքական իշխանության, ցանկացած կուսակցության, ցանկացած քաղաքական ուժի մեջ, լավ թե վատ, նրանց մեջ կան շատ նվիրյալներ։ Մարդիկ, որոնք իրոք հավատացել են այդ կուսակցության կանոնադրության մեջ գրված գաղափարներին, որովհետև բոլոր ծրագրերն էլ և կանոնադրության մեջ նշված այդ դրույթներն էլ, կարծում եմ, ականջահաճո են, հավատացել են և սրտանց փորձել են մասնակցել։ Մենք այդ կատեգորիայի մարդկանց հետ պատրաստ ենք համագործակցել, բայց ոչ որոշում կայացնող առանցքային սուբյեկտների հետ, և նաև այս պահին դեռ քննարկում ենք, բայց նաև հնարավոր է չհամագործակցենք այն սուբյեկտների հետ, ովքեր մասնակցություն են ունեցել ներկայիս քաղաքական իշխանության ձևավորման հարցում, մասնակցություն կամ անգործություն կամ եւ այլն։